Ձեռք բերեք իտալական նրբագեղ ու բարձրակարգ սալիկների նշված տեսականին, վճարելով բացառիկ 4400 դրամ 1 քառակուսի մետրի համար։ Հարգելի գործընկերներ, գիտեք, որ այսօր արտահերթ նիստի օրակարգում մեկ հարց ունենք։ Լավ է եկաք, տիկին Երմոլյան, շատ ուրախ եմ ձեզ տեսնելու։ Բոլորս ձեզ ենք սպասում։ Խնդրեմ։ Ես չեմ տեսնում ընդդիմության ներկայացուցիչներին։ Պատշաճ տեղեկա։ Աննա Գրիգորյանը նույնպես, Տիգրան Աբրամյանը նույնպես։ Այսինքն չեք տեղեկացրել, որտեվ այսօրվա քվեարկությունը ինձ մի քիչ մտահոգեց, որովհետև այն հարցը, որը քննարկվում էր, դա վերաբերում էր մեր երկրի անվտանգությանը եւ ռազմարդյունաբերությանը, որի մասին գոնե պարոն Աբրամյանը բազմիցս խոսում էր, եւ մենք գոնե այս հարցերում պետքա ունենայինք հավաքական տեսակետ, պարոն Հարապետյան։ Ես այդպես եմ մտածում, երբ որ ձեռնպահ քվեարկեցին այն հարցին, որը լուծելու էր ոլորտի օպերատիվության խնդիրը, ոնց որ դուք ներկայացրեցիք, եւ ձեռնպահ քվեարկությունը այստեղ խոսում է, որ երկակիության մասին։ Եւ շատ կուզեի, որպեսզի մասնակցեին մեր գործընկերները, չգիտեմ, պատճառը երեկվա իրենց գործընկերոջ պահվածն այսօր անհետացել են, բայց ամեն դեպքում այս նիստը վերաբերում է երկրի անվտանգությանը եւ ֆիքսենք, որ բացակայում են։ Կարող է նիստի ընթացքում Պարոն Մահակյանը տեղեկացրեց, որ ինքը եւ Գրիգորյան Աննան ինչ-որ դատական նիստ ունեն, դրա համար չեն կարող։ Հանձնաժողովի նիստ է այստեղ։ Շատ լավ, կարող է ուրիշ նիստ է, բայց հանձնաժողովի նիստին ֆիքսենք, որ բացակայում է, դա բացակայությունը դա հարգելի չի։ Իսկ դա ունի նաև այլ հետևանքներ։ Լավ, ինչ որ է, հարգելի գործընկերներ, 3 ժամը լրացել է, գիտեք, 24 ժամյա ռեժիմը, գրավոր առաջարկներ չունենք, բայց ոնց որ թե ես հասկացա, բանավոր ինչ որ առաջարկների մասին կարա խոսք լինի։ Ձևակերպումների հետ կապված դրա մասին կխոսենք։